Մարտը բնության ամենակատարյալ ստեղծագործությունն է։ Բարև ձեզ։ Եթերում առողջություն հաղորդաշարն է, եւ մենք խոսում ենք բնության մեծագույն պարգևի՝ առողջության վերականգնման եւ պահպանման միջոցների մասին։ Իհարկե, որքանով մարտը հեռանում է բնությունից, այնքան խորանում են նրա առողջական խնդիրները, վատանում է ինքնազգացողությունը։ Մեր այս թողարկման հերոսի մոտ եւս կային առողջական խնդիրներ։ Նա ուներ սրտի իշեմիկ հիվանդություն, ինչպես նաեւ կար վատ ինքնազգացողություն։ Թերևս դրանից զրբազատվել օգտվելով բնական միջոցներից առանց մասնագիտական մոտեցման նշանակում է նպաստել առողջական խնդիրների խորացմանը։ Ինչ կատարվեց իրականում մեծ դերասան Սամվել Փիլոյանի առողջության հետ, կիմանաք եթե շարունակեք հետևել մեր այս թողարկմանը։ Սունդուկյանի անվան թատրոնի դերասան, հայրենական ամենահայտնի հեռուստասերիալների բացառապես գլխավոր դերակատար, այս պայդրությամբ Արմենիա հեռուստատեսության եզրագծից այն կողմ սերիալի Վարշամի կերպարը մարմնավորող դերասան, նաև արվեստի այլ բնագավառներում տաղանդաշատ մարդ, հիանալի անձնավորություն և ընտանիքի գլխավոր Սամվել Փիլոյանը ձեզ ներկայացող բուժականյութի հիմնական մասնակիցն է։ Սրտի իշեմիան քրոնիկ հիվանդություն է, որը 97-98% դեպքերում պայմանավորված է աթերոսկլերոտիկ, այսինքն խոլեստերինային թիթեղիկներով, որոնք փակում են սիրտը սնուցող անոթների լուսանցքները կամ պարզապես նեղացնում են դրանք։ Այլ կերպ ասած, դա սրտամկանի սնուցման խաթարումով, այսինքն թթվածնային քաղցով պայմանավորված հիվանդակին վիճակ է։ Կյանքի ընթացքում սրտի իշեմիկ հիվանդությունը կարող է զարգացնել արիթմիաներ, սրտային անբավարարություն, կարող է նպաստել սրտի կանգի առաջացմանը, իհարկե մահացու ելքով։ Դերասան Սամվել Փիլոյանի առողջությունը վերականգնման կարիք ունի։ Որն է խնդրի պատճառը, կվերականգնվի այն արդյոք և ինչ միջոցներով։ Բժշկական օգնության ակնկալիքով մեկնեցինք քաղաքից։ Ինչ հեռանկար կբացվի նրա առողջության ու կյանքի համար։ Այս ամենի մասին այսօր մեր եթերում։ Որպես հայ շատ հոգատար է, չափից շատ հոգատար է, ամեն ինչ անում է մեր համար, որ մենք մեզ լավ զգանք ու չի սպասում փոխհատուցում ստանալու։ Առաջին իմենքերն էին հայրը։ Երեկվան տենց փորձում ենք մի քիչ իրար չփել, շախմատ խաղալ, զրուցել ընդհանուր։ Առաջին անգամ առողջական խնդիրներ ինձ մոտ առաջացան 9 թվականի հունիսի 22-ին, երբ մահացան երկու ընկերներին։ Ընկերասերա շուտ նվիրվում է, ես փխրուն հոգի ունի, մի ուրիշ ձևի մարդ է, էլի։ Նվիրված է իր գործին, կարդացած, շատ գրագետ, լավ մարդ ուղղակի։ Անընդհատ ծանր զգացողություն է, ճնշված քարի զգացողություն է։ Որոս բնավորության մեջ մի քիչ բան կա, էլի, ինքն իրան ավելի ներակցում, իր հոգեկան աշխարհի մեջ է գցում այդ ամեն ինչը։ Եթե ինչ-որ մի հատ լուրջ բան լինի, շատ իր առողջությանը վերաբերվող իրան բան, որ կարան իրեն սիրով մարդիկ ուզվեն դրանից, իրենց մի քիչ վատ զգան, հաստատ չի ասի։ Ես միշտ ասում եմ, այնպես բժիշկի գնա անպայման, արի մի քիչ վազենք իրար հետ, մի քիչ ավելի թեթևացի, քեզ լավ կզգաս ավելի, միշտ ուզում ենք ինչ-որ բան արածենք, չնայած չենք կարող համոզենք։ Քաշի ավելացման պատճառով ինձ մոտ արձանագրվեց իշեմիկ հիվանդություն։ Դրանից հետո սկսեցի պարբերաբար հետևողական լինել սրտի առումով, իհարկե չթարգելով ծխախոտը, որը ամենամեծ վնասն է։ Շատ շատ է ծխում, այդ շատ վատ է, սուրճ է օգտագործում, չափից շատ։ Եվ ես սկսեցի արդեն պարբերաբար երկար ուղևորությունից առաջ, պատասխանատու գործողություններից առաջ դիմել բժշկի։ Ու ես պատրաստ եմ նրա հետ գնալ, անցնել այդ ամբողջ պրոցեսը, սկսած ընդունարանից մինչև ամենավերջի վիրահատարանը, եթե կարիք լինի։ Արվա մեջ գոնե երկու անգամ դիմում եմ բժիշկների, այս անգամ էլ որոշեցի ձեր հաղորդման շրջանակներում դիմել նորից բժիշկներին, որպեսզի իմանամ, թե ինչպես է ներկայիս վիճակը։ Այսպիսով սրտի իշեմիկ հիվանդության պատճառներն են ճարպային փոխանակության խանգարումները, խոլեստերինային, քաշի ավելցուկի առկայությունը, ծխախոտամոլությունը, ալկոհոլի հաճախակի կիրառումը, հոգեհուզական նյարդային լարվածությունը, արյան բարձր ճնշումը, ֆիզիկական ծանրաբեռնվածության բացակայությունը, ժառանգականությունը և այլ պատճառները։ Դրանցից մի քանիսը արդեն առկա են Սամվել Փիլոյանի մոտ։ Շնորհակալ եմ հրավերքը ընդունելու համար։ Կարծես թե ազատ օրեր ունեմ, մի երկու, սիրով կմասնակցեմ ձեր հաղորդմանը։ Բոլոր դերասանները ասում են, որ դերասանի աշխատանքը թերևս ամենածանր աշխատանքներից մեկն է։ Ես չէ, որ պիտի ասեմ, դեր խաղալու համար, կերպար ստեղծելու համար պետք է շատ խորանալ և նրա հոգեբանության մեջ, և նրա արտաքինի մեջ, և նրա էության մեջ, և նրա խոսքի, լեքսիկոնի ընդհանուր, այնպես չէ, որ պատրաստ դրված է ինչ-որ միտեղ, գնում ես ու վերցնում։
Այլ կերպ ասած, հոգեհուզական լարվածությունն է, հա, առաջացնում գերծանրաբեռնվածություն, թե բոլոր դեպքերում ֆիզիկական ծանրաբեռնվածության մասին է խոսքը գնում։ Երկուս համատեղ։ Երևի ժամանակակից կյանքում էլ գումար են քսում, ունդը։ Տարիների ընթացքում արդեն ոչ նորմալ գրաֆիկով սնվելը, արդեն ապրելաձև է դարձել։ Դերասանը, երբ որ ուղղությամբ մի դեր է ստանում, որ իր համար կարևոր և ինքը շատ է ուզում խաղալ այդ դերը, ինքը կարողանում է իր առաջ պահանջ դնի և ասեմ ստացվում է։ Քաշի ավելացումը ինչ հետ եք կապում դուք։ Սննդակարգի հետ եմ կապում, հենց այդ ամեն ինչի հետ եմ կապում, որ երկար ժամանակ ֆիզիկական աշխատանք չենք կատարում։ Ես նկատեցի, որ դուք հետազոտությունները, խորհրդատվությունները անցել եք մասնագիտական ծառայություններում։ Ինչու պոլիկլինիկա չեք դիմում։ Հիվանդները միշտ, երբ որ բժշկին վստահում են, իրենց առողջացման պրոցեսը ավելի արագ է ընթանում։ Ես պոլիկլինիկայի նկատմամբ այդքան շատ վստահություն չունեմ։ Ես նախընտրում եմ ավելի պրոֆեսիոնալ, ավելի բանիմաց, ավելի գիտակ բժիշկների մոտ այցելել և անցնել ստուգումներ։ Այդ դեպքում ես կառաջարկեմ նեղ մասնագիտացումներից մի փոքր դուրս գանք և անցնենք մի փոքր ավելի կազդուրիչ ծառայությունների օգնությանը։ Ինձ համար հետաքրքիր է, իմանալով արդեն նախապես իմ օրգանիզմի թույլ կետերը և իմ հիվանդության պատմությունը, բայդրությամբ ինչ կարգավիճակում է։ Դե այդ հնարավորությունը այսօր ունենք, այնպես որ առաջարկում եմ ժամանակ չկորցնել և հենց այսօր էլ սկսել այդ գործընթացը։ Սկսենք։ Մեր հարցման արդյունքում պարզվեց, որ պատասխանողների 73%-ը կյանքի ընթացքում գետ մեկ անգամ գոնե դիմել է առողջարանային բուժական ծրագրերին, 27%-ը չի դիմել դրանց։ Այդ 73%-ից 17%-ը գոհ է մնացել այդ ծառայություններից, եւս 17%-ը մերժվել է, իսկ մնացյալը պարզապես չեն կողմնորոշվել, գոհ են թե դժգոհ։ Կարծես թե ինչպես կարելի է անցնել բուժական ծառայություններ եւ չկողմնորոշվել, արդյունավետ էին դրանք ձեր դեպքում թե ոչ։ Եվ իհարկե, ինչպես կարող են մարդիկ պարզապես մերժվել բուժ ծառայություններից։ Պարզվում է, որ այս ամենը ունի իր գիտական մեկնաբանությունները։ Առողջարանային բուժական ծառայությունները ամենևին էլ պարզ, հասարակ ու անմեղ միջամտություններ չեն։ Դրանք սխալ կիրառման դեպքում կարող են առաջացնել ճակատագրական խնդիրներ, նույնիսկ մեր մասնակցի մոտ։ Սրտի իշեմիկ հիվանդության պարագայում առողջարանային բուժումը ցուցված է ոչ շոկ ամիսներին հարավային գոտիներում, իսկ տարվա մնացած ժամանակահատվածներում կլիմայական միջին գոտում։ Հատկապես ցուցված է սրտի իշեմիկ հիվանդության դեպքում սարի մաքուր սառը օդը միախառնված ջրի օդի հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, ահա այս պահին մենք գտնվում ենք Վանաձորում։ Այստեղ Սամվել Փիլոյանը անցնելու է բազմաթիվ միջամտություններ, խոսքը իհարկե կազդուրիչ պրոցեդուրաների մասին է, որոնք ցուցված են սրտի իշեմիկ հիվանդության պարագայում, իսկ սրտի իշեմիան կրծքահեղձուկն է, որը նրա մոտ պայմանավորված է հիմնականում նյարդային գեր լարվածությամբ և իհարկե խոլեստերինի խիստ բարձր ցուցանիշներով։ Պետք է ասել, որ ընդհանրապես սրտի իշեմիկ հիվանդության պարագայում, քանի որ մարդը դառնում է էլ ավելի զգայուն եղանակային փոփոխություններին, ցուցված է սանատոր կուրորտային բուժումը կազմակերպել եղանակային կայուն ցուցանիշներ ունեցող գոտիներում։ Ռիփսիմեշ Արբատյան, Վանաձորի պետական բժշկական քոլեջի ինքից ուսանողական համաբուժարանի վարիչ, Վանաձոր ասար առողջարանի բժիշկ թերապևտ։ Բարձրացեք, համեցեք, նստեք։ Նստեք։ Այսօր մեր հաղորդման մասնակցի հետ մենք այստեղ ենք և բերել ենք մեզ հետ նաև միջև այս պահի առկա բժշկական հետազոտությունների պատասխանները, ուզում ենք, որ դուք ծանոթանաք։ Սամվել Փիլոյան, 49 տարեկան, գանգատվում է ճնշող բնույթի ցավերից կրծքավանդակում և գերհոգնածությունից, ունի սրտի իշեմիկ հիվանդություն, ավելցուկային քաշ, հիպերխոլեստերինեմիա, անկանոն կենսակերպ, ծխում է, չարաշահում է սուրճը։ Ինչն է ձեզ այս պահին անհանգստացնում։ Երբեմն ծանրություն ալնում սրտի հատվածում և տենց ծանր ցավի զգացողություն ալնում։ Ծանրության զգացում սրտի շրջանում, նաև ցավ։ Պարությունը, որ ծանր քարա դրված, ինչ-որ սեղ մոխ։ Իսկ ճառագայթում է ծանրության զգացումը կամ ցավը դեպի գլխի ձախ կեսը, ձախ թևը, ձախուսը չեք ունենում։ Չէ, մեծ մասամբ չեմ ունենում։ Հիմնականում միշտ ստեղ, որ բռնում եմ, արդեն այդ ցավը անցնում։ Իսկ օրվա որ ժամին ավելի հաճախ ես անհանգստացնում։ Տարբեր ժամերի ալնում, ու կապված օրվա այդ կատարած աշխատանքների հետ։ Ցերեկային ժամերին թե գիշերային ավելի շատ, երբ ա ձեզ ասում։ Չէ, գիշերները բացարձակ չեմ, հենց քնեցի արդեն մոռանում եմ իր տեղը։ Եղավ, գլխացավ, գլխապտույտ չեք ունենում։ Ունենում։ Սրտխփոց։ Ունենում։ Իսկ այդ ծանրության զգացման դեպքում հեվոտ, շնչարգելություն, օդի անբավարարության զգացում։
Դե այս ամեն ինչը արդյունքա նաև լրացուցիչ քարտ ձեռք բերելու հետևանքա։ Դրա հետ է կապում։ Հա, ես կապում եմ դրա հետ։ Մարմնի զանգվածի յուրաքանչյուր կիլոգրամով ավելացումը նպաստում է շաքարախտով, սրտանոթային հիվանդություններով, քաղցկեղով, ստորին վերջույթների հոդացավերով, ինչպես նաև ծերունական թուլամտությամբ եւ մի շարք այլ հիվանդություններով շատ ավելի վաղ հասակում հիվանդանալու հավանականությունը։ Այս ամենը իհարկե առաջացնում է կյանքի որակի շեղումներ եւ մի շարք այլ երևույթներ։ Հիմա միա ձեզ ստուգեմ, տեսնեմ ինչ կարող ենք անել, ինչ պրոցեդուրաներ կարելի է ձեզ նշանակել, հա։ Միաց սիստը լսեմ, եթե ուղղակի խլացած կոնել, 115-70 հիմա։ 115-70, չպտիրներ 120-80։ Զարկերակային արյան ցածր ճնշում կարող են ունենալ ինչպես հիպոտոնիկները, այնպես էլ նշաբորբով, հայմորիտով, ստամոքսաբորբով, ստամոքսի խոցային հիվանդություններով, լյարդի և լեղապարկի խնդիրներով հիվանդները։ Բայց հնարավոր է մեր մասնակիցը չունի այս խնդիրները և նրան հարկավոր է ընդամենը մեկ գավաթ սուրճ։ Սուրճ շատ եք օգտագործում։ 7 բաժակ։ Ոչինչ, ռիթմի խանգարում չկա։ Սուրճի քանակը իհարկե պետք է լինի սահմանափակ, քան նշում է մեր մասնակիցը։ Ընդ որում այն հարկավոր է ըմպել ոչ դատարկ ստամոքսին։ Ըստ գիտնականների վերջին ուսումնասիրությունների, եթե բժշկական ցուցումներով սուրճի բացառում չկա, ապա թույլատրելի է օրեկան 1-ից 3 փոքրիկ բաժակով նոսր առանց շաքարի և կաթի սուրճը։